$10,000 14 տարի առաջ թմրամիջոցների ապօրինի շրջանառության համար մեղադրվողին վերսկսված գործով վաղեմության ժամկետներն անցած լինելու հիմքով քրեական պատասխանատվությունից ազատելու համար։ Դատավոր Արթուր Գաբրիելյանի մեղադրանքն է։ 14 տարի առաջ 2011 թվականին Գաբրիելյանի նախագահությամբ քննվել է թմրամիջոցների ապօրինի շրջանառության համար մեղադրվող Զոհրաբ Եզգատյանի և մյուսների վերաբերյալ գործը։ Նույն թվականին դատավորի որոշմամբ Եզգատյանի մասով վարույթը հիվանդության ու նիստերին մասնակցելու անհնարինության հիմքով կասեցվել էր։ Եվ վերսկսվել է միայն 2023 թվականին քրեական դատավարության օրենսգրքում տեղի ունեցած փոփոխությունների արդյունքում։ Մեղադրյալ Զոհրաբ Եզգատյանին քրեական պատասխանատվության ենթարկելու վաղեմության ժամկետները լրանում է 2025-ի հուլիսին։ Նրան այդ հիմքով պատասխանատվությունից ազատելու համար ըստ մեղադրանքի Գաբրիելյանը 2025-ի ապրիլին իր մտերիմի օժանդակությամբ մեղադրյալից $10,000 կաշառք է պահանջել։ Հատկանշական է, որ 2023 թվականին, երբ որ քրեական վարույթը վերսկսվել է, նշված վերսկսման որոշումը դատախազություն չի ուղարկվել, ծանուցագրերը դատական նիստի վերաբերյալ ուղարկվել են դատախազություն միայն 2024 թվականի մայիս կամ հունիս ամիսներին։ Այսպիսով դատախազը գործի քննությանը մասնակցել է վերսկսումից միայն 1 տարի հետո։ Գործի վարույթը վերսկսելուց հետո դատավորի որոշմամբ նշանակվել էր դատաբժշկական փորձաքննություն։ Փորձաքննությունը 2025 թվականի փետրվարին նշանակվել է, սակայն փորձագիտական հիմնարկ չի ուղարկվել։ Ըստ մեղադրողի փորձաքննության որոշումը համապատասխան փորձագիտական հիմնարկ սահմանված կարգով չուղարկելու եղանակով Գաբրիելյանը անհարկի ձգձգել է դատական նիստերը։ Քրեական գործով խոզարկություններ են կատարվել ինչպես ենթադրյալ կաշառք տվողի, կաշառք պահանջողին օժանդակողի, այնպես էլ դատավորի բնակարաններում, դատարանի, նրան պատկանող շինանյութի խանութի աշխատասենյակներում։ Նշված խոզարկությունների արդյունքում դատավորին պատկանող խանութի աշխատասենյակից հայտնաբերվել են մեծ թվով գումարներ, մասնավորապես մոտ 165,000 ԱՄՆ չափով եւ 65 միլիոն դրամի չափով գումարներ։ Աշխատասենյակից նույնպես գումարներ է հայտնաբերվել մոտ 6 միլիոն 500,000 դրամի չափով։ Այսպիսով Արթուր Գաբրիելյանը մեղադրվում է $10,000 կաշառք պահանջելու համար։ Նրա պաշտպան Էրիկ Ալեքսանյանը հրաժարվեց մեկնաբանություն տալ մեղադրանքի վերաբերյալ։ Բացի դատավորից մեղադրյալի աթոռին են նաև նրա մտերիմն ու թմրամիջոցների գործով անցնող մեղադրյալ Զոհրաբ Եզգատյանը կաշառք տալու մեղադրանքով։ Երեքն էլ կալանավորված են։ Գործի քննությունն ավարտվել է եւ այն ուղարկվել է հակակոռուպցիոն դատարան։ Դատավորի վարույթում մի քանի աղմկահարույց գործեր էր քննվում՝ Պեմզաշենում մոր եւ երեխաների սպանության, 44-օրյա պատերազմին վերաբերող գործերը։ Այս գործերն այժմ կքննվեն սկզբից։ Տաթև Խաչատրյան, Ռաֆիկ Սողոմոնյան, Լուրեր։